ինչու չկանգնեցին մեր կողքը։ Հասկանում եք, ախր ամբողջը թողնել մի կուսակցության, մի ֆրակցիայի վրա արդար չի։ ԿՊ-ն աչքիս լույսը չի։ Ես ընդդիմադիր ուժի ներկայացուցիչ եմ եւ իսկապես ընդդիմադիր եմ, ոչ մեկ չկասկածի դրան։ Հայկ Մարության, ումից ես պահանջում։ Երեք ամիս նստած քաղաքապետից պահանջում ես, ինչու՞ չկա ես, ինչ բան է, երբ որ դու 2.5 տարի եղել ես քաղաքապետ։ Հիմա ես եմ քեզ հարցնում, ինչու՞ չկա այդ բանը։ Արցախը կորցրել ենք, այսքան իրենց չկոտորեցին, որքան կոտորում են իրենց, թե վայ վույ բյուջե անցկացրեց հանրային ձայնը, երբ որ հանրային ձայնը դեմ ա քվյարկել բյուջեին։ Մեր պատվավոր նախագահը Վարդան Ղուկասյանը ամեն օր եթերով գոռում, բղավում, կոչեր անում համախմբվան հարցի լուծման եւ այլն եւ այլն, ո՞ր մեկը զանգահարեց հետը համագործակցեց։ Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Երևանի ավականո հանրային ձայն խմբակցության անդամ Ամալիա Սարգսյանին, շնորհակալություն տիկին Սարգսյան հրավերն ընդունելու համար։ Երեք տեսանք, թե ինչ բուրըն իրադարձություններ տեղի ունեցան Երևանի ավականո նիստին։ Ուզում եմ նախ անդրադառնանք սրանց, թերևս սկսելով ամենասկզբից, հա։ Ի վերջո, ով քվորում ապահովեց, ով բոյկոտեց, ով էր մեղավոր, որ ունենք հիմա թանկացած կարմիր գծեր։ Շնորհակալ եմ կրկին անգամ ինձ մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես մեծ սիրով գալիս եմ, որովհետև մեկ կարծում եմ ամեն ինչից անկախ մեր հարցազրույցները ի նպաստ նաև երևանցուն են լսեն, ընկալեն եւ հասկանան որն էր իրականում ճշմարտությունը։ Սկսեմ նրանից, ով բոյկոտեց եւ ով խաղաց, հա։ Այս ամեն ինչը ես վերագրում եմ խաղի, որովհետև տեսեք, բյուջեի քննարկումը մենք ունեցել ենք բավականին վաղուց, մենք անգամ նիստեր ենք ունեցել, ֆինանսիերավական նիստերին ենք մասնակցել եւ այլ տարբեր նիստերին, երբ այդ քննարկումը տեղի է ունեցել, այնտեղ են եղել ֆրակցիայի ղեկավարները, մարդիկ, ովքեր քննարկմանը մասնակից են եղել, սակայն ոչ մեկ հանրային ձայն խմբակցության հետ ոչ մի տեսակի կապ չհաստատեց, ոչ մի տեսակի, որպես երեք ընդդիմադիր ուժեր, ոչ մի տեսակի պայմանավորվածություն չփորձեց ձեռք բերել բոյկոտելու համար նիստը։ Բազմիցս ասել ենք, որ մեր պատվավոր նախագահ Վարդան Ղուկասյանը իր եթերներում նույնպես ասել է, որ զանգահարեք, հասկանանք, խոսենք, որոշում կայացնենք վերջապես ի նպաստ մեր Երևանի եւ երևանցու։ Ոչ մի կուսակցության ղեկավար Վարդան Ղուկասյանի հետ կապի դուրս չեկավ։ Ասեմ, որ Արտակ Գալստյանի հանդիպումները բացվել են այլևս, նույնը կարող էին անել Արտակ Գալստյանի հետ, հանդիպեին, խոսեին, քննարկեին, չի եղել։ Եվ վերջապես մեր ֆրակցիայի ղեկավարը Վահան Ավաքյանը, որ հասանելի է բոլորին, հեռախոսահամարը բոլորիս գիտեն, ոչ մի ֆրակցիայի ղեկավար կապի չէ դուրս եկավ մեր ֆրակցիայի ղեկավարի հետ եւ կրկին անգամ ոչ մի տեսակի քննարկում բոյկոտի վերաբերյալ, քննարկում բյուջեի վերաբերյալ, կետերը փոխելու վերաբերյալ ոչ մի կառուցողական աշխատանք մենք չունեցանք այն երկու ընդդիմադիր ուժերի կողմից։ Սակայն մենք ինչ ենք տեսնում, մենք տեսնում ենք, որ երեք նիստից առաջ Մայր Հայաստան կուսակցության խմբակցությունը պլակատներով դուրսը բոյկոտում է եւ պահանջում, որ մի գնացեք, ով գնում է դավաճանը եւ այլն։ Ո՞ր էիք։ Ինչու՞ մինչ այդ մեզ հետ կապ։ Այսինքն այդ ներկայացում էր։ Հասկանու՞ եք, եթե մեր հերոստադիտողը, մեր երևանցին, մեր ընտրողը մի քիչ ուրشادիր նայի, մի քիչ վելուցի, ինքը կհասկանա, որ սա ամեն ինչ շոու է։ Այսինքն ստացվում է, որ այն, որ ընդդիմադի երեք խմբակցությունները միմյանց հետ չեն համագործակցում, արդյունքում Տիգրան Ավինյանը ունենում է լավ երեկո ընդունված բյուջե։ Տեսեք, լավ երեկո եւ ընդունված բյուջեն նախ ասեմ, որ Երևանցու շահերից է նաեւ բխում։ Ինչքան էլ մենք չընդունենք կամ որոշակի կետեր չընդունենք այդ բյուջեից, եկեք նկատենք, որ այդ բյուջեում կային շատ կարևոր կետեր, որը ի բարելավման Երևանի է լինելու։
Այսինքն, այնտեղ ավտոբուսներ ենք մենք գնելու այդ բյուջեի շնորհիվ ավելի քան կա հիմա քաղաքում։ Մանկապարտեզներ եւ դպրոցներ են վերանորոգվելու, կառուցվելու են մանկապարտեզներ, սպորտ դպրոցներ, ինչի համար գիտեք, ինչքան առանձնահատուկ կարևորություն ունեն, լուսավորությունն է ապահովվելու։ Այդ կետերի մեջ նաեւ մտնում է շատ տարբեր հարցեր, որ հիմա չեմ մտաբերում, հա, որովհետեւ քննարկում է եղել, հենց 3 ենք մենք դա ունեցել, ու իսկապես բավականին մեծ աշխատանք, եւ ամենակարևորը չի թանկանալու տրանսպորտը, որը ամբողջ Երևանցու գրպանին է կպնելու, այսինքն կարմիր գծերը միայն հաշվի առնելով, եթե մենք մերժեինք կարմիր գծերը, մենք մերժելու էինք այդ ամբողջ փաթեթը, որը ես 3 իմ ելույթում եւս ասացի, որոնք շատ կարեւոր եւ լավ փաթեթներ են։ Միստրոպ Մանուկյանը, Մայր Հայաստան խմբակցության քարտուղար, ասում է՝ սուտ է, որ փորձում են կարմիր գծերի թանկացումը կապել այդ մանկապարտեզների մյուս քաղաքային, հա, խնդիրների լուծման հետ։ Տեսեք, Մեսրոպ Մանուկյանը նախքան դա ասելը, մեր ֆրակցիայի ղեկավար Վահան Ավաքյանը ասաց, որ եկեք այս կետը հանենք քննարկումից, այս տարի գոնե, որը հում է, աճեցնենք, կետերը փոխենք եւ այլն եւ այլն։ Թող Մեսրոպ Մանուկյանը իր խմբակցությամբ գար, մեր կողք կլիներ, մեզ աջակցեր, դեմքը վյարկեինք կամ ինչ-որ կերպ այդ հարցը լուծեինք, որ մենք այդ հարցը կարողանայինք մյուս տարի գոնե փետրվարին դնենք բանը, քննարկման։ Ինչու՞ չեկան։ Հասկանում եք, իրենք ոչինչ չեն անում, բայց պահանջում են մեզանից եւ մեզ պիտակավորում ինչ-որ անհեթեթ բաներով։ Որտեղ է լոգիկան։ Եթե ես առաջարկում եմ ձեզ, հարգելի հրանտ, եկեք այս հարցի շուրջ այսպիսի լուծում գտնենք, դուք չեք գալիս, բայց հետո ինձ մեղադրում եք, որ լուծումը ձեր սրտով չի, ինչու՞ նա խնդիրը, ով է մեղավոր։ Հնչել է առաջարկ, Վահան Ավաքյանը հենց նիստերի դալիճի ձերեք առաջարկեց, եթե տեսել եք, մամուլն էլ ա դրան շատ անդրադարձել, որ եկեք կարմիր գծերի բաժինը, կետը թողնենք քննարկման փուլում, ինչու՞ չքվյարկեցին, ինչու՞ չարեցին այդ պահանջը։ Հիմա ես եմ իրենց հարց տալիս։ Երևանից նաև շահարկվում է, որ կոմ քվյարկեցին, նպաստեցին եւ այլն եւ այլն։ Զուտ քվյարկության առումով եմ հարցնում։ Հանրային ձայնը կողմ քվյարկել։ Ոչ, հանրային ձայնը դեմ է քվյարկել։ Կան տվյալները, կան, կարող են ձայնագրությունները նայել քաղաքացիները, կարող են հարցում անել եւ տեսնել արդյունքները արդեն գրավոր տեսքով։ Մենք դեմ ենք քվյարկել։ Փաստացի ստացվում է, եթե մյուս երկու ընդդիմադիր խմբակցությունները գան եւ դեմ քվյարկեն, հնարավոր է, որ չընդունվեր առհասարակ։ Միանշանակ։ Տեսեք, իրենք իրենց բոյկոտով, այս որ արդեն 3 ամիսը մենք արդեն ունենում ենք նիստեր, քննարկումներ, քվորումներ եւ այլն, իրենք մշտապես բոյկոտում են։ Ես 3 իմ ելույթի ժամանակ էլ ասացի, ինչքան պիտի բոյկոտեք։ Ճիշտ ասած չնկատեցի ով, բայց ընդդիմադիր թևից ինչ որ մեկն ասաց, ինչքան որ պետք է, պատասխանեց ինձ, այսպես իրենք իրենց թվում է, որ կարող են սենց նիստը դարձնել, չգիտեմ ինչի, եւ ես ասացի, իսկ արդյոք Երևանցուն դա պետք է, արդյոք Երևանցին իր մանդատը, իր վստահության ձայնը տվել է ձեզ, որ դուք մշտապես բոյկոտեք, թե Երևանցին ձեզ տվելա, որ դուք լուծեք իր հարցերը, կոյուղաջրերը, մանկապարտեզները, դպրոցները, կարմիր գծերի հարցերը, գլոբալ հարցեր, չէ՞։ Երևանցին ձեզ ինչի է իր ձայնը տվել, որ բոյկոտեք։ Եվս մի ռեպլիկ հնչեց ձեր ելույթի ժամանակ, թե եւս մեկ ԿՊԱ-կանի հայտարարություն, թե ելույթ մոտավորապես նման ձևակերպմամբ։ Այդ տիկնոջը ընդհանրապես անդրադառնալ չեմ ցանկանում, որովհետեւ եթե անդրադառնամ, ես դուրս կգամ իմ դասերակցությունից եւ կոռեկտության սահմաններից ու շատ կոպիտ կանադառնամ։ Գիտեք, ես էլ իրեն կարող եմ ասել, որ ինքը, չգիտեմ, չասեմ ինչ, ուրեմն դա իրականությանը համապատասխանում է, ինչ ասես խոսում է։ Նույն այդ կինը կանգնել էր միջանցքում եւ ոչ պարկեշտ արտահայտություններ էր անում մեր պատվավոր նախագահի, մեր ֆրակցիայի, մեր մասին։ Պատկերացնու՞մ եք, եթե մենք իրեն արժանավույն պատասխան տանք, ուր կհասնի։ Չեմ ուզում իջնեմ, չեմ ուզում մեկնաբանեմ, ինքը կարող է իր տեղից նստած շատ բան ռեպլիկներ բաց թողել, դուք պատկերացնու՞մ եք, եթե ես իր ռեպլիկին նորից արձագանքեի։
Տիկին Սարգսյան, տեսեք, ստացվում է, որ ընդդիմադիր երկու խմբակցությունները քիչ ավելի տենց մայր կարմիր գծերի հետ կապված բոյկոտում էին, ապացուցում էին, ձեր խմբակցությունը փորձում էր օրակարգից այս հարցը հանել, չստացվեց, բայց ուր է այս ամբողջ խնդրի մեջ երևանցին, որովհետև մեկ ամսից ավելի այս հարցը բարձրաձայնվում է, բայց մենք չտեսանք ինչ-որ հանրային լայն արձագանք, մեծ ակցիաներ, չգիտեմ, տաքսու վարորդների, երևանցիների, կենտրոնի բնակիչների, ինչով սա կբացատրեք։ Շնորհակալ եմ հարցի համար, ես ինքս երեկ այդ հարցը տվել եմ, իսկ ինչու մի կենտրոնի բնակիչ չբողոքեց, գիտեք, սենց պստլիկ-պստլիկ լայվիկներ են անում մարդիկ, ինչ որ մեկը դուրը չի գալիս, լայվը անում հայտնում իր տեսանկյունը, որ ինքը դեմ է կարմիր գծերի թանկացմանը և վերջանում է համախմբված որևից է ակցիա չեղավ, որևից է բողոք չեղավ, չեկան քաղաքապետարան, հասկանում եք գործողություն, որպես այդպեսին չկատարվեց։ Կարծեմ, եթե չեմ սխալվում, ընդդիմադիր մի կուսակցություն մի օր տենց 10 հոգով պաստառներով քայլեցին քաղաքում և ինչ-որ ակցիա փորձեցին կազմակերպել, որը ևս չստացվեց։ Այսինքն երևանցուն մենք ենք այս մասին ավելի մտահոգված, անշուշտ հասկանալի է, մենք ենք հիմա ավականու անդամներ և մենք պետք է լինենք ավելի մտահոգված, ավելի սրտացավ երևանցու և երևանի համար, բայց երևանցու գրպանիները է կպնում, ինչու չկանգնեցին մեր կողքը։ Հասկանում եք, ախր ամբողջը թողնել մի կուսակցության, մի ֆրակցիայի վրա արդար չի, մենք արել ենք մեզանից ամեն ինչ հասնող, նաև անպայման ուզում եմ ձեր եթերում ասել, որ մենք առաջարկել ենք, որ կարմիր գծերի մեջ պետք է փոփոխություն կատարվի, կիրակի օրերը լինի անվճար, ամբողջապես, երեկոյան ժամը 9-ից հետո լինի անվճար, ամբողջապես, հաշմանդամություն ունեցող մարդկանց համար անվճար, ամբողջապես, եւ այլն, մենք առաջարկել ենք դա, որը ընդունվել է, եւ այսինքն մինչեւ փետրվար ամսին դա պետք է արդեն դրվի նորից օրակարգ, քննարկվի եւ ընդունվի օրենքը, արդեն առաջարկների լրացում է լինելու։ Եղել է արդեն, եղել է առաջարկների լրացում, որը նույնպես հնչել է երեկվա նիստում և ընդունվել է այդ առաջարկը, այսինքն մենք ավելին անել էլ ինչ անենք, մենք անգամ կետերն ենք փոխել, մենք առաջարկել ենք մեր ֆրակցիայի անունից, որ մենք այս կարմիր գծերի թեմայի շուրջ ունենք մեր լրացումները, որը ընդունվել է և կկիրառվի, այսինքն էլ ինչ անենք։ Տեսեք, ես հիշում եմ, որ երբ Հայկ Մարությանն էր ընտրվում քաղաքապետ, իրենց ամբողջ քարոզարշավը հենց նրա մասն էր, որ այդ կարմիր գծերը ընդհանրապես պետք է հանվի, սակայն քաղաքապետ ընտրվելուց հետո ասաց, եթե հանվի, բա մանկապարտեզները ոնց ենք վերանորոգելու։ Հիմա էլի գալիս է այս հարցը, որ կարմիր գծերի թանկացումով մենք լուծում ենք մի շարք այլ խնդիրներ, և այս ժամանակ Հայկ Մարությանի, այսպես ասած, խմբակցությունը դեմ է արտահայտվում, ինչպես սա հասկանալ։ Այո, իրենք իրենց հակասում են, իրենք իրենց քայլերը անգամ ծիծաղելի է մեզ համար, որովհետև խոսում են, Հայկ Մարությանը երեկ ասում էր, ինչու չկա այսինչ բանը, ինչու չկա այնինչ բանը, մինչդեռ ինքը 2 տարի եւ ավելի եղել է քաղաքապետ, ում է այդ հարցը տալիս, Տիգրան Ավինյանը աչքիս լույսը չի, ոչ մեկ հանկարծ այդ հարցի շուրջ հանկարծ չփորձի ինչ-որ հարցեր բարձրաձայնել, ԿՊ-ն աչքիս լույսը չի, ես ընդդիմադիր ուժի ներկայացուցիչ եմ և իսկապես ընդդիմադիր եմ, ոչ մեկ չկասկածի դրան, բայց Հայկ Մարության, ումից ես պահանջում, երեկ ամիս նստած քաղաքապետից պահանջում ես ինչու չկա ես ինչ բան է, երբ որ դու 2.5 տարի եղել ես քաղաքապետ, հիմա ես եմ քեզ հարցնում, ինչու չկա այդ բանը, կամ Մայր Հայաստան կուսակցությունը, որ եկել է կարմիր գծերի դեմ այդպես պաստառներով, հայ բան, մենք դեմ ենք տալանին, դա մի այլ զավեշտ է, ով բերեց կարմիր գծերը, ով բերեց կարմիր գծերը առհասարակ այդ նախագիծը, որ թվականին ընդունվեց, ում կողմից ընդունվեց, որ մեծամասնության ֆրակցիայի կողմից ընդունվեց, ինչ կապիկություն է կանում, ինչ կապիկություն է կանում, և հետո այդ կապիկությունը գցում հանրային ձայն խմբակցության գրպանը, որ ժողովուրդը հիմա չի տեսնում, ժողովուրդը, որ դուք եք այդ բերել, դուք եք դա սարքում մեր գլխին, ամեն անգամ չգալով, քվորում չապահովելով, պրավալ տալով, կոլապս ստեղծելով, մինչև ուր եք տանելու այս ժողովրդին։ Եկեք Երևանը ամբողջապես
ստանգնացնենք, ստոպ տանք, բյուջեն մերժենք եւ այլն, ինչ էր փոխվելու Երևանցու կյանքում։ Վաղը որ Երևանցին տրանսպորտը թանկ օգտվեր, դպրոցները, մանկապարտեզները դուք չեք պատկերացնում, ես առհասարակ ամեն օր գնում եմ մանկապարտեզ, դպրոց, ծերանոց եւ մանկան տներ, դուք չեք պատկերացնում ինչ վերանորոգման կարիք ունի։ Այսքան տարի ոչինչ չի արվել, հիմա գոնե կարող եմ որպես Երևանու ավականու անդամ իմ ներդրումը ունենալ, որպեսզի այդ ծերանոցները, այդ պապիկ-տատիկները, այդ երեխաները, մանկապարտեզները վերանորոգվեն եւ կառուցվեն նորերը։ Երեխաներ կան, մինչեւ հիմա հերթագրված են մանկապարտեզ գնալու, արդեն դպրոց գնալու ժամանակն է հասել այդ երեխաների, բայց հենց իրենց հերթը չի հասել, չկառուցենք նորը։ Եկեք նաև հաշվի առնենք, որ մենք ունենք Արցախի հայություն Հայաստանում, որոնց երեխաները պետք է գնան մանկապարտեզ, դպրոց, տարբեր բուհերի հաստատություններ, սպորտդահլիճներ, պիտի ունենանք, որպեսզի ապահովենք, հարգելի հրան։ Եթե անկեղծ լինենք, հա, ստացվում է, որ ըստ էության քաղաքացիական պայմանագիր իր կոալիցիոն գործընկերոջ հետ բավականին խաղա, հանգիստ նայում է, թե ինչպես են ընդդիմադիր երեք խմբակցությունները միմյանց քննադատում, միմյանց դեմ, այսպես ասած, հաշիվներ պարզում, իսկ իրենք իրենց գործերը ըստ էության տանում են առաջ։ Փաստորեն։ Փաստորեն, այո, փաստորեն։ Շատ ցավում եմ, նույն ազգային ժողովում է։ Եթե դուք նայեք ազգային ժողովում, այդ նույն խոսակցությունները, իրար հայհոյելը, մազեր քաշելը, շիշ նետելը, նույնը բերեցին, այդ նույն խմբակցությունը բերեց, փորձեց բերել քաղաքապետարան, որին հաջորդեց իմ ելույթը։ Հասկանու եք, ոչինչ չեն անում, նույն ազգային ժողովում, Հրանտ ջան, իրենք իրենց խայտա տարիներով այդ գումարը ստանում են, ոչինչ չեն անում, ստանում են, ժողովրդին հավաքում են, այս ծերից այն ծեր, իբրև թե անում են բողոքի ակցիաներ կամ միտինգներ, գնում են այս քաղաքի այս ծերը, այն ծերը, հետո հոգնում են, գալիս են X-տեղ, ամփոփում են, թե ով ինչքան քայլես, գնում են տներով, այս է հնդիմությունը անում։ Մի բան ասեմ ձեզ, շատ ցավոտ ինձ համար, ես երեկ միլիոնից նշեցիք ազգային ժողովը, ազգային ժողովում կարծես թե ընդդիմությունը նաև կառուցողական դաշտ է տեղափոխվել եւ դա եւս իշխանությունը ողջունում է։ Դուք ասեցիք, այո, հիմա ինչ ես ասեմ, ԿՊ-ի ընդդիմությունը դարձել, հա, այսինքն եթե մարդ կառուցողական աշխատում է, ինը պաստ երկրի, պետության, ազգի, ուրեմն ինքը դառնում է հետաքրքիր բան, եթե ընդունում ես մի օրինակ, օրինագիծ, նախագիծ, որը ԿՊ-ն է առաջարկում, դառնում ես ԿՊ, եթե չես ընդունում, դառնում ես Քոչարյանական, Սերժական, միշտ ինչ-որ բանական դառնում ես, ինչ-որական ես դու։ Մենք ոչ մեկական չենք, մենք հանրային ձայն խմբակցություն ենք, որը բոլորովին անկախ է գործում, կրկնում եմ, գործում եմ միայն ինը պաստ ազգի, երևանցու և Հայաստանի համար։ Մենք Քոչարյանական չենք, մենք Սերժական չենք, մենք, չգիտեմ, Նիկոլական չենք, մենք մենքական ենք, հայական ենք, մենք հայական ենք։ Ու մի կարևոր բան էլ եմ ուզում հարցնել, իսկ ով է ասել, որ ընդդիմադիր ուժերի այդ երկու խմբակցությունների որոշումները բացարձակ ճշմարտություններ են, ով է ասել, որովհետև իրենք ընդդիմադիր են դրա համար։ Ո՞վ է ասել, որ իրենց որոշածը մենք պիտի անպայման տենց հալաձյուղի պես ընդունենք։ Մենք էլ մեր դիրք որոշումն ունենք, մենք էլ մեր որոշումներն ունենք, հասկանում եք ինչու՞ն է խնդիրը։ Եթե իրենք չեն աշխատում այս հետ կառուցողական, դա արդեն իրենց խնդիրն է, բայց կանգնել պլակատներով և շոու սարքել, որը չհաջողվեց, այնուհանդերձ սադրանքի մենք չգնացինք, որովհետև դալիչ մտնելուց առաջ այդ նույն կինը մեր հետևից բղավում էր տգեղ արտահայտություններով եւ այլն, ակնկալելով որ պիտի մենք պտտվենք, պատասխան տանք, էլի քաշքշոց, էլի բացառվում է նման բան, չսպասեք, նման շոու մենք ձեզ չենք ապահովի երբեք։ Կներեք, դուք նշեցիք, որ իրենք ընդդիմադիր, բայց 2018 թվականին հենց այդ երկու խմբակցությունների մի շարք կարկառուն անդամներ Սերժ էին մերժում, Նիկոլ Փաշինյանի կողքին էին, ավելին, մեկը եղել է իրենց քաղաքապետ, մյուսները մինչև 2020 թվականը նույնիսկ ռելի առնչություն ունեցել են։ Հրանյան, դուք ձեր հարցին արդեն պատասխանեցիք, ես այնքան հույս ունեմ, որ մեզ դիտող հասարակությունը դա ինքն էլ է հասկանում, որ այս ամեն ինչը իրենք որ անում են, ում են խափում։
Ում են խափում, ինչքան էլ իրենք չընդունեն, որ իրենք Սերժ են մերժել շամանակին, հա, հրապարակում մարդիկ, որ տեսել են այդ մարդկանց հրապարակում կանգնած շարքերում, հիմա իրենք դա հերքում են, որ իրենք չեն եղել, տենց բան չի եղել, ընդհանրապես, տենց իրենք չէին. Մայր Հայաստանն էլ քո Ռոբերտ Քոչարյանի պատճառի։ Այո, իրենք չեն, չէ, բայց մարդիկ հո տեսել են դա։ Ինչքան էլ իրենք մերժեն, մարդկանց հիշողությունը արդյոք այդքան կարճ է։ Ես գիտեք, մի շատ կարևոր բան ասեմ ձեզ, շատ կարևոր, ինձ համար երեք բացահայտեցի, որ ուշադ ցավով պիտի ասեմ հրանտ։ Արցախ ենք կորցրել, Արցախ, երկրորդ մեր հայրենիքն ենք կորցրել, մեր Արցախը հայությունները դարձան անտուն, եկան Հայաստան, ով տեղավորվել է, ով գտել այրեն, ով չի գտել, ում միտքը դեռ ընդեղ է, ում գերեզմանները դեռ ընդեղ են, մեր եկեղեցին, մենք երկիր ենք կորցրել, իրենք այդ նույն մարդիկ, որ հիմա պիտի Արցախի համար իրենց այս պահվածքը ցույց տային, թողել եկել են, ասում են կարմիր գծեր եք ընտրել։ Հրանտ, աբսուրդը չեմ հասկանում, դուք ինձ բացատրեք։ Արցախը կորցրել ենք, այսքան իրենց չկոտորեցին, որքան կոտորում են իրենց, թե վայ-վույ բյուջե անցկացրեց հանրային ձայնը, երբ որ հանրային ձայնը դեմ է քվեարկել բյուջեին։ Դուք կարող եք ինձ բացատրել, որտեղ է ճիշտ էս կյանքում առհասարակ։ Ամենայն դեպս նախընտրական քարոզարշավի ժամանակ առնվազն Մայր Հայաստանը գալիս էր իշխանապողության և ոչ թե պայքարելու կարմիր գծերի դեմ։ Շատ ճիշտ եք նկատել, նույն ազգային ժողովում է, Արցախ ենք կորցրել, ես որպես լրագրող, ես որպես հասարակական գործիչ այն ժամանակ դեռ ավականու անդամ չէի, բղավում էի, բոյկոտեք, դրեք մանդատները, լուծարեք ազգային ժողովը, Արցախ ենք կորցնում, դեռ կորցնելու շեմին էինք, քայլ ձեռնարկեք, ո՞ր մի ընդդիմադիր ուժ արեց, ոչ մեկ, հավաքվում էին, գնում էին միտինգի, գալիս էին, ծրվում էին տներով, ում էին խափում, այնքան արեցին, որ այսօր եթե իսկապես ինչ-որ մեկը ուզենա, ինչ-որ բան անի, ժողովուրդը չի հավատա, չի գնա հետևներից։ Բայց գիտեք չէ, որ դրա պատասխանն էլ այն է, որ դուք էլ Արցախ հանձնողների հետ ըստ էության համագործակցում եք, որ եթե բյուջեն են։ Դա ըստ իրանց, ես էլ ասում իրենք են համագործակցում, վաղուց որոշված եկել են համագործակցում են։ Ով ինչ ուզի թող ասի, ապացույց է պետք, ինչով եմ ես համագործակցում Արցախ հանձնողների հետ։ Իսկ ով է Արցախը հանձնել, իսկ ինչու ոչինչ չարեց, ուժեղ ընդդիմադիր ուժեր, մենք 5 հոգի ենք մեր ֆրակցիայում, իրենք քանի հոգի են, ինչու ոչինչ չարեցին իրենք, ինչու մինչ օրս ոչինչ չեն անում։ Հիմա ես պատկերացնում ինտերվյուներ են լինելու տարբեր հերոստալիկներով, կայքերով եւ այլն, մեզ ասելու են վայ վայ վայ, ես ինչ արեցին։ Մի հատ գնացեք, դուք ձեզ նայեք, ինչին եք նպաստել, Արցախ հանձնեցին, որ մեկի ծպտունը դուրս եկավ։ Մեր պատվավոր նախագահը Վարդան Ղուկասյանը ամեն օր եթերով գոռում, բղավում, կոչեր անում համախմբվան հարցի լուծման եւ այլն եւ այլն, որ մեկը զանգահարեց, հետը համագործակցեց, որ մեկը զանգահարեց, կառուցողական ինչ որ առաջարկ կատարեց, ոչ մեկ, ոչ մեկ իրավունք չունի մեծ խոսելու։ Ես էլ կարող եմ վաղ իրենց մեղադրել, չգիտեմ ինչի մեջ, առանց հիմքի, ու ժողովուրդը պիտի դա լսի ինքալի։ Ես կարծում եմ, Հրան ջան, ժողովուրդը արդեն բավականին հասուն է քաղաքական առումով, եւ շատ լավ արդեն թացը չորից տարբերում է, եւ շատ լավ հասկանում է այստեղ արդեն ով է իսկապես խաղ խաղում, դիվիդենդներ շահում։ Երեք գրում են անգամ ելույթների ժամանակ, արցախցիները եկել են, մնացել են, բա ուր էիք, ինչի այդ արցախցիներին թողեցիք, որ տենց գան, կանգնեք Արցախցու կողքին, կանգնեք երկրի կողքին, կանգնեք Արցախը հանձնողին, ասեք ինչ որ պետք էր ասել, ինչ էիք մտել ամեն մեկը ծպտվել ձեր տներում, հիմա եկել, թե բա Արցախցին եկել է Հայաստան, պետք է օգնենք Արցախցուն, իհարկե կօգնենք, մենք օգնում ենք, մենք ամեն վարկյան ենք օգնում, ի տարբերություն իրանց պլակատով չենք օգնում, մենք անում ենք լուր, անխոս, առանց պլակատների մեր հայրենակիցների համար, բա դուք ինչ եք արել։ Քանի որ անկեղծացանք, եւս մեկ հարց եմ ուզում տալ։ Համեցեք։ Դուք ձեր բնույթով, հա, ըստ էության շատերի մոտ այդ հարցը կառաջանալ, որ դուք չեք կարող ուղղակի այդ կարմիր գծերի թանկացման կողմ լինել, որքանով եք այս պահին, հա, դուք ներդաշնակ այս որոշման հետ, եւ արդյոք եթե դա փաթեթային չլիներ, այլ լիներ առանձին հարց։ Ես դեմ կլինեի։ Հրանտ, ես դեմ կլինեի։ Չնայած նրան, որ մեր առաջարկները ընդունվել են, ես դեմ եմ կարմիր գծերին, ես չեմ թաքցնում,
Եվ ոչ միայն ես, նաև մեր ֆրակցիան, բայց քանի որ մենք արել ենք առաջարկ, որ կարմիր գծերի մեջ իսկապես սենց մեծ ծավալուն փոփոխություն ալինելու, դուք դա հետագայում կտեսնեք արդեն։ Սա խոսքեր չեն։ Ամեն ինչ ունի իր ապացույցը։ Ես ինչ խոսում եմ, ես միշտ խոսում եմ փաստով եւ ապացուցելով։ Ժամանակը դա ցույց կտա ձեզ, մինչեւ փետրվարից հետո դուք դա կտեսնեք։ Դա առաջինը։ Երկրորդը դեմ կլինեի, որովհետեւ ամեն դեպքում ես կարծում եմ, որ ես ժողովրդի համար եմ աշխատում։ Ես իմ համար չեմ գնում։ Ես առավոտյան հրանտ արթնանում եմ, ժամը 9-ից աշխատում եմ, մինչև երեկոյան 9-ը ես աշխատում եմ, հետո գալիս եմ տուն, զանգերին ու նամակներին եմ պատասխանում, հաջորդ օրվա ահա զանգերին եմ, դուք չեք պատկերացնում, թե մենք 5 հոգով ոնց ենք աշխատում ժողովրդի համար։ Դուք չեք կարող դա պատկերացնել անգամ։ Նույնը Վարդան Ղուկասյանը հեռավար կերպով ինչ հարցեր է լուծում հրանտ։ Ես դեմ կլինեի կարմիր գծերին, սակայն որ փաթեթի մեջ է, եթե ես կարմիր գծերը մերժեմ, ես նշանակում մերժում եմ ամբողջ այս լավ ծրագիրը, որը փոքր երեխային չես կարող ասել, բալիկ ջան, դու գնալու ես ցուրտ մանկապարտեզ կամ դու քո ֆիզկուլ դասերը անցկացնելու ես նկուղում առանց լույսի, առանց ջերմության, որովհետև ինչ որ մի ձյաձյա կարմիր գծերի ինչ որ մի տեղը չի ուզում, հասկանու՞մ եք, շատ հարցեր կան, որ չես կարող այդ Երևանը չես կարող դու փակուղու մեջ մտցնել։ Սա իրականում մեծ ծուղակ էր բոլորի կողմից լավ մշակված։ Այն ինչ տեղի ունեցավ։ Դրա համար մենք առաջարկեցինք առանձնացնել կարմիր գծերի կետը եւ քննարկել առանձին։ Անդիմադիր ուժերը չկանգնեցին մեր կողքին։ Մենք ստիպված դեմ քվեարկեցինք։ Դուք էլ չկանգնեցիք իրենց կողքին։ Բնականաբար կասեմ։ Իսկ իրենք երբ մեզ առաջարկեցին, եկեք կանգնեք, եկեք միասին որոշում կայացնենք, եկեք միասին այս հարցին, երբ մեզ հետ խոսեցին, Արտակ Գալստյանի մոտ տեսակցությունները այլևս բաց են, գնացել են տեսակցության փորձեր են հասնուսը, Վարդան Ղուկասյանը բազմիցս զանգում է եւ ասում է զանգեք, խոսենք, Վարդան Ղուկասյանին են զանգել, ո՞ր մեկիս հետ են խոսել, որ մենք չենք կանգնել, մենք չենք քննարկել, մենք չենք որոշել, ո՞ր մեկիս։ Տարին ամփոփելով մշտապես ստանդարտ է կատարվում, հա, ձեռքբերումներին, կորուստներին, կորուստների մասին դուք խոսեցիք, Արցախը չկա, ձեռքբերումներ ունեցել ենք մենք այս տարի եւ արդյոք գալիք տարում սպասվում են։ Օրինակ մետրոյի տեսքով ձեռքբերում Երևանում ես կարծես թե տեսա, որ բյուջեում նման բան նախատեսված չէ։ Մետրոյի թե Կուկուռուզնիկի առումով ես չգիտեմ, չեմ կարող ասել մենք ձեռքբերում կունենանք թե չէ, ես շատ կցանկանամ, որ դա լինի, որովհետև մեր բնակչությանը պետք է այդ շատ դժվար է դարձել տեղաշարժը։ Ես աղջիկ ունեմ, ով ուսանող է եւ ամեն առավոտ գնում է դասի, գալիս է տուն, ինքը մշտապես խցանումների մեջ հոգնում է երեխան, նույնը տարեսները, նույն աշխատողները։ Հույս ունեմ, որ այդ հարցերը մենք իսկապես գալիք տարում գոնե 80%-ով կլուծենք, ես իսկապես հույս ունեմ։ Ինչ կմաղթեք ամանորին երևանցիներին, ՀՀ քաղաքացիներին եւ ինչ երազանքներ, ցանկություններ ունեք դուք գալիք տարվա այդ կապված։ Երազանքներից, ցանկություններից մասին չեմ բարձրաձայնի, բայց ես մեր հայրենակիցներին, մեր Արցախի հայրենակիցներին, մեր Սփյուռքի հայրենակիցներին մաղթում եմ խաղաղ տարի, անհոգ տարի, լիության տարի, որ ոչ մի հայ մոր աչք թաց չմնա, ոչ մի զինվորի ճանապարհին երկար չսպասենք, թող մեր տղերքը աստծով ծառայեն, հետ գան, մեր տղերքը թող մեր կողքին լինեն։ Եվ առաջին միշտ ասել եմ եւ կասեմ, ամենից առաջ իմ հերոսը մեր հայ զինվորն է, ով հիմա դիրքերում կանգնած է, և ես մշտապես նրանց եմ շնորհակալ, ամեն աստծո ես շնորհակալ եմ հայ զինվորին և հայ մորը, որ նման զավակ է դաստիարակում։ Շնորհավորում եմ բոլորիս ամանորը, ամենաբարին ու գեղեցիկը բոլորիս, շնորհակալ եմ։ Շնորհակալություն հետաքրքրության համար։